Եվ այսպես, ուշադրություն, համացանցում ողողված ամենահետաքրքիր լուրերը հենց հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Այսօր Էրդողանի զառանցանքները խիստ դատապարտանքի են արժանացել աշխարհի կողմից։ Մասնավորապես նա ասել է հետևյալը. Եմեն չի կարողանա իր ուժը պահպանել առանց Անկարայի ներդրման և աջակցության։ Այս մասին ասվում է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի մայիսի 9-ին նշվող Եվրոպայի օրվա կապակցությամբ ուղերձում։ Համաշխարհային հզոր խաղացող դառնալու համար ԵՄ հիմնական խոչընդոտներն են թերիտեսողությունն ու ռազմավարական հանդուրժողականությունը։ Այսօր Եվրամիությունը նոր մոտեցումների ու ենթակառուցվածքային փոփոխությունների կարիք ունի, մասնավորապես որոշումների ընդունման մեխանիզմների հարցում։ Թուրքիան պատմական, աշխարհագրական և ընդհանուր մարդկային առումներով Եվրոպայի մի մասն է։ Ակնհայտ է, որ առանց մեր երկրի ներդրման ու աջակցության ԵՄ-ն չի կարողանա պահպանել իր հզորությունը։ Անկարան պատրաստ է իր հնարավորությունների չափ ներդրում ունենալ Եվրամիության խնդիրների կարգավորման ու դիրքերի առաջխաղացման գործում, ասել է Էրդողանը։ Մինչ Էրդողանը զարանցում է, Լավրովը կարողացավ Հայաստանից պոկել այն, ինչ իրենց հարկավոր էր։ Ինչ համաձայնություն պոկեց Լավրովը Հայաստանից։ Ինչպես հայտնում է կոնսերտ պարբերականը, Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի Երևանյան այցի միակ հաջողությունը կարելի է համարել կենսաբանական անվտանգության ապահովման հարցերով հուշագրի ստորագրումը։ Փաստաթուղթը թույլ կտա Ռուսաստանի պաշտպանության նախարարության մասնագետներին այցելել Հայաստանում Պենտագոնի փողերով աշխատող կենսալաբորատորիաներ։ Ռուսաստանը պարբերաբար մտահոգություն է հայտնել ՌԴ սահմանների մոտ ռազմական կենսաբանական ակտիվության կապակցությամբ, գրել է թերթը։ Հայաստանի հետ այս թեման քննարկվում է 2018 թվականից, և Լավրովի այցի ժամանակ ստորագրվել է փաստաթուղթը։ Հայաստանում ամերիկյան ֆինանսավորմամբ կառուցված լաբորատորիաների հարցում Ռուսաստանը քարոշչական մեծ աղմուկ է բարձրացրել, թեև նման լաբորատորիաներ են գործում ԱՊՀ բազմաթիվ երկրներում։ Ռուսները կարծում են, թե ԱՄՆ-ն այդպիսով կառուցում է ցանց, կենսաբանական զենք ստեղծելու նպատակով։ Հայաստանը բազմիցս հերքել է այդ տեղեկությունը և պատրաստակամություն հայտնել մուտքի թույլատվություն թույլ տալ ռուս մասնագետներին։ Գենայի կենսաբանական թեման մեծ հաղթանակի մոլագառության հետ դարձել է Վլադիմիր Պուտինի հոբին։ Արհեստական բանականությունը և գենետիկան բժշկությունում հրամայական են հռչակվել։ Դրանով զբաղվում է անձամբ Պուտինի դուստը, նա փոխարինելի Սեչինի ֆինանսավորմամբ։ Ըստ ինստայդերական տեղեկությունների, Պուտինը ծանր հիվանդ է ու մտադիր է ապրել շատ երկար։ 2019 թվականի գարնանը Ռուսաստանը սկսեց գենետիկ տեխնոլոգիաների զարգացման ծրագրի իրագործումը։ Դրա համար 3 գենոմային կենտրոն բացվեց։ Մոտակա տարիներին ընդհանուր ծախսերը կարող են հասնել 230 միլիարդ ռուբլու, պարզել են ռուսական լրատվամիջոցները։ Նախագծերի մասնակիցներին հաջողվում է իշխանություններին վաճառել գենետիկ զենքի ու ռուսների գենետիկ տվյալների արտաքին հասանելիության սպառնալիքներով, գրում է Մեդուզան։ Կենսաբանները կարծում են, որ գենետիկ զենքի ստեղծումը, օրինակ վիրուս, ստեղծված է կոնկրետ ազգության համար, սկզբունքորեն անհնար է, բայց դրան հավատում է Միխայել Կովալուչկը։ Կուրչատովի ինստիտուտի նախագահը և Ռոսիա բանկի բաժնետեր Յուրի Կովալուչկի եղբայրը, Պուտինի կլանի անդամը, պնդում է Մեդուզան։ 2018 թվականին Պուտինը խնդիր է դրել զարգացնել ռուսական գենետիկան, գենային ինժեներային ներուժը համեմատելով նոր միջուկային զենքի հետ։ Այդ ոլորտում ոչ պաշտոնական համակարգողը դարձավ Պուտինի ենթադրյալ դուստրը, էնդոկրինոլոգ Մարիա Վորոնցովան։ Այսօր աշխարհում տեխնոլոգիական փոփոխությունների արագությունը բազմակի աճում է, և մենք պետք է սեփական տեխնոլոգիաներ ու չափանիշներ ստեղծենք այն ուղություններով, որոնք կանխորոշելու են ապագան։ Խոսքն առաջին հերթին արհեստական բանականության, գենետիկայի, նոր նյութերի, էներգիայի աղբյուրների, թվային տեխնոլոգիաների մասին է։ Վստահ եմ, մենք կարող ենք այստեղ էլ նույնիսկ հաջողության հասնել, ինչպես պաշտպանական ոլորտում, հայտարարում է Պուտինը։ Ինչպես պատվաստանյութի պարագայում, երբ վարկաբեկիչ լայն արշավ ու քայլեր են ձեռնարկվում այլ երկրներում ստեղծված պատվաստանյութերի դեմ, Ռուսաստանը թերևս մտադիր է այդ ոլորտները զարգացնել նույն հիբրիդային մեթոդներով, այդ թվում հարևան երկրների դեմ։ Միայն կռահել կարելի է, թե ինչի շնորհիվ է Լավրովը Հայաստանում հասել միակ հաջողությանը՝ լաբորատորիաների վերաբերյալ փաստաթուղթ ստորագրելուն։ Հայ գերիների հարցը չեն խորշում կլանի քմահաճույքի համար օգտագործելուց։ Ռուսաստանը թանկ է վճարելու Շուշիի ու Մնացյալի համար։ Հայկական հաղթանակներն արջվում են։ Արցախի Մարտունու բնակիչներն առաջին հաղթանակը տարան Մոսկվայի ու Բաքվի ներկայում սանձազերծված հոգեբանական պատերազմում, ահելով նշտեհի արձանը։ Արցախի մեկ այլ հատվածում, Աղավնոյում, գյուղապետ Անդրանիկն իր ժողովրդով հերոսաբար պաշտպանում է գյուղը և հայկական իրավունքը, տեղի չտալով ռազմական, հոգեբանական և այլ տիպի սպառնալիքներին։ «Սա հայի հող է, հայի իրավունքն է, դուք ով եք», ասում է Անդրանիկը։ Շատերին այս դրվագները թվում են մի փոքր
փոքր բան, բայց խնդիրը մի քանի շերտ ունի. Սեփական որոշում, ժողովրդական նախաձեռնություն, համախմբում որոշումն իրագործելու համար, արժանապատվություն, սեփական իրավունքների գիտակցում եւ պաշտպանություն. Որակներ, որոնք քաղաքական ազգի զարգացման ու հաղթանակների հիմքն են, որակներ, որոնցից 30 տարի զուրկ են եղել իրար հաջորդող վարչակարգերը, որոնք 30 տարի չեն ձևակերպել ազգային օրակարգ եւ հայկական հաղթանակի իրավունքները, որոնք ներկայում զազրելի բազարների մեջ են, ով ինչքան էր պատրաստ տալ թեմայով։ Դա ի վերջո պիտի հանգեցներ այս արդյունքին, եւ սա անտեսելը կամ քաղաքական անհամարժեքության կամ սեփական կաշին փրկելու նշան է։ Արցախում Մոսկվայի պրոքսի պատերազմին հայկական պարտության եւ Շուշի հադրութի դիմաց ռուսական զորքի տեղակայման փուլին հաջորդել է հոգեբանական պատերազմը հայության դեմ։ Արցախի կարգավիճակի մերժումը, ցեղասպանության ժխտումը, հայկական ինքնուրույնության հիմնասյունների, լեզվի, եկեղեցու եւ հիշողության ոչնչացման այդ պատերազմի տարերն են։ Հոգեբանական պատերազմը որոշ առումներով ավելի է, քան դրա տակ փուլը, ասված է. «Վախեցեք նրանցից, ովքեր մարմինն են սպառնում, բայց առավել վախեցեք նրանցից, ովքեր հոգին են սպանում»։ Ռուսաստանն իր Աբշերոնյան մակլավի կիր միջոցով հենց դա է անում ներկայում, որի նպատակը հայ ժողովրդի ինքնավստահությունից, դիմադրողականությունից, ինքնիշխանությունից, արժանապատվությունից ու սեփական իրավունքների պաշտպանությունից զրկելն է։ Այս ֆոնին Մարտունին ու Աղվանոն հաղթանակի հիասքանչ ու միաժամանակ պարտավորեցնող օրինակներ են։ Հայ ժողովուրդն ունի այդ որակները, եւ իր ընտրությունը պետք է կատարի այդ հիմքով։ Ներկա նախկին նողկալի բանավեճի կրողները պետք է ամբողջությամբ մերժվեն որպես ռուս-թուրքական ագրեսիայի ուղեկիցներ ու սպասարկումներ։ Առաջին եւ երկրորդ արցախյան պատերազմներում 12,000 նահատակների, երկրորդ աշխարհամարտում 330,000 նահատակների հիշատակը դա է պահանջում։ Ռուսաստանը թանկ է վճարելու Շուշիի ու մնացյալ ամեն ինչի համար։ Հայաստանի դեմ աննախադեպ արշավը կայսրության հոգեվարքի նշաններ են։ Մեռնող կայսրությանը հայերը տալու բան չունեն, մեր հաղթանակներն առջևում են։ Եվ սա է Շուշիի վրեժը՝ վերադարձնել պետությանը հաղթողի կարգավիճակը։ Շուշիի ազատագրումից 29 տարի անց մենք ունենք Շուշիի կորուստ։ Մայիսի 9-ը դիմավորում ենք ոչ թե հաղթանակի հպարտությամբ, այլ կորստի ցավով։ Եվ խոսել այսօր չափազանց դժվար է, եւ խոսել թերևս պետք էլ չէ, այսօր արդեն լռել է պետք։ Պետք է լուր սկալ մեր երիտասարդների կորուստը, պետք է ուժով կրել պատերազմի մյուս կորուստները, եւ պետք է գործել պետությունը այդ ակոսից դուրս բերելու եւ ինքնիշխանության ու արդիականության ճանապարհի վրա դնելու համար։ Ի վերջո, այն իրավիճակը, որի առաջ կանգնած ենք այսօր, հետևանքն է այն բանի, որ մենք մոտ 3 տասնամյակ միայն խոսել ենք, ասել ենք գեղեցիկ բաժակաճառեր, նաեւ հաղթանակի երաթոնի առիթով ասել ենք պաթետիկ ճառեր, իսկ այդ ամենից դուրս իրական կյանքում մենք ուղղակի սպառել ենք հաղթանակը, այն գործի, ռազմաքաղաքական գործոնի, պետության, զարգացման, արդիականացման, համաշխարհային կյանքում տեղի եւ դերի անձնագրման միջոց ու ելակետ դիտարկելու փոխարեն մենք մոտ 3 տասնամյակ այն դիտել ենք պրիմիտիվ պաթոսի աղբյուր, իսկ պետական ընթացքի համար պատասխանատու էլիտան անձնական ու հարստության իշխանության աղբյուր։